Դերասանուհի Ժաննա Բուտոլյանը Instagram իր էջում հրապարակում է արել, որում կատվի հետ էր։ Ժաննան խորհրդավոր գրառում էր կատարել. «Կներես, ես կույր եի»։ Դե, կար ժամանակ, որ կատու չէի սիրում։ Հավելենք, որ ավելի վաղ Ժաննա Բուտոլյանը Instagram իր էջում հարցուպատասխան էր կազմակերպել, շատ հարցեր վերաբերվում էին նրա և Գորիսի քաղաքապետ Արուշ Արուշանյանի հարաբերություններին։ Շատերն էին նշում, որ ակնհայտ են նրանց հարաբերությունները։ Նրանցից մեկը գրել էր, ամեն ինչ պարզ է նրանց սիրային հարաբերությունների վերաբերյալ, Ժաննան էլ պատասխանել էր. Ինչպես կարող է ամեն բան պարզ լինել։ Ավելենք, որ վերջերս Ժաննան և Արուշը լուսանկար էին հրապարակել, որից հետո շատերը նրանց իրավեպ էին վերագրում։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։